Perché ci fate le da spesa non ci accanto. Ana եւ հույզերը անբաժանելի են միմյանցից։ Այդ ինչու եմ ես միշտ խորտանում եմ որ ընկերներին, խորհրդատուներին, որպեսզի աշխատեն ընտանեկան պայմաններում։ Որովհետև մի կողմից կնոջ հուզականությունը հնարավորություն է տալիս ցանկացած ապրանք, ծառայություն բաժնի ընկերության հետ համագործակցելով ներկայացնել դիլովի, իսկ մյուս կողմից դրա է հասնում տղամարդու խոհեմությունը եւ պրագմատիզմը։ Ուզերը հիմնավորելով թվերով։ Այո, ես նույնպես ընտանեկան պայմանագրի կողմնակից եմ, բայց այլ պատճառներով։ Այս տարիների ընթացքում եղել են բազում իրավիճակներ, երբ համուսնուս անուրույն է իսկ օգնել, չկոտրվել, իսկ երբեմն նույնիսկ չխելագարվել։ Հիշում եմ, ինչպես անցյալ տարի իսկական փորձություն էր, բարձրացան գները, ակցիաները չկային, տեսականին կրճատվեց։ Շատ խորհրդատուներ ընդհանրապես թողեցին և դուրս եկան։ Սարսափելի իրավիճակ էր իմ համար։ Ես հուսահատված էի, նայում էի մի կետի և չգիտեի ինչ անեի։ Ու էլի Արտյոմին ինքնավստահությունը և խորհուրդը ինձ օգնեցին հավատալ, որ ամենը լավը դեռ առջևում է։ Ես տեսնում էի կնոջս հուսահատությունը, նրան թվում էր, թե ուզում է իր կյանքի ամբողջ խորհուրդը, ամենամեծ խորհուրդը։ Եվ ես նրան ասացի, իսկ սիրել ես, ու իմացի, որ կյանքում մեզ բաժին են ընկնում այն դժվարությունները, որոնք մենք իզոլու ենք հաղթահարել։ Իսկ մենք կարող ենք հաղթահարել, դու ունես հզոր թիմ, քո կողքին կմնան լավագույնները, քո կողքին կմնան ամենատոգումները, որոնք չեն վախենում փորձություններից և պատրաստ են գնալ առաջ։ Իհարկե, կլինեն մարդիկ, որ կփոխվեն, կխանդվեն, կհիասթափվեն, բայց մենք հիմա անցնում ենք կյանքի ամենամեծ ֆիլտրով։ Եվ երբ որ այս ամեն ինչ անցնի, երբ որ իրավիճակ փոխվի, մենք դուրս կգանք ուժեղացած, զորացած և ավելի իմաստացած։ Եվ ես հասկացա այն ժամանակ, որ Արտյոմը ճիշտ է 100%-ով, որ ես չպետք է հուսահատվեմ, և ես պետք է առաջնեմ։ Ես այդպես էլ արեցի, շարունակեցի աշխատել։ Մենք հաղթահարեցինք։ Հիմա մեր հետ համագործակցում են շատ նոր գործընկերներ, մեր թիմը հիմա ավելի ամուր է։ Ամեն ինչ դեռ առջևում է։ Ես ձեզ շատ սիրում եմ, իմ սիրելի թիմ։ Այդպես ինչ ես ուզում։ Որովհետև հիմա ապացուցում ես, որ մեր բիզնեսը հույզերի բիզնեսը։ Ընկերներ, հիշեք, որ բիզնեսը ոչ միայն հույզերն է, այլ նաև գրագետ պլանավորումը։ Հույզերը և պլանավորումը հնարավորություն կտան բարել միջազգային բիզնես աշխարհի ցանկացած կետի։ Եվ մենք դրա բառապացույցն ենք։ Աճեք, զարգացեք, դարձեք ազատ գործարարներ, համագործակցելով մեր սիրելի Faverlic ընկերության հետ։